Առաջին հարցը շնորհավոր եմ հասարակապանին ես հաղթանակի համար։ Ես հաղթանակ ես ամեն շատ կարևոր իր հոգեբանական առումով։ Ընդհանուր խաղի ամբողջ մասին քիչ խոսամ, ինձ համար կարևոր է ես երեք ցանկալի միավորներ։ Եղել էին խաղի մեկ էին խաղացե, ցավոք սրտի չէին հաջողի արդյունքի հետ կապված։ Շնորհավոր եմ ղեկավարությանը երկրպագուների հաղթանակի համար, որի իրոք մեզ համար շատ կարևոր էր։ Այս հաղթանակը բացի 3 օրից ինչով էր կարևոր ձեզ համար։ Ասեցի, տղաները շատ դժվար ֆուտբոլիստի համար 4 անգամ պաշտպանություն պաշտվեցին 4 խաղ, դրանից հետո երբ որ միշտ իմ խոսելու ժամանակ միշտ ասում եմ, որ ես գոհ եմ տղաների խաղից, մենակ մի խաղ դժվար եղել է։ Ես տղեկը լավ խաղալով ասում եմ, արդյունքը չէ լինում, հոգեբանական խնդիր կա, ես տղեկին հաղթանակի հետ որ հետ կային այս վիճակից։ Հուսով եմ, որ ես խաղը հենց այդ բեգումային կլինի, եվ հաջորդ խաղը լավ խաղենք, արդյունավետ խաղենք։ Մեկտեղ դեր կազմ փոփոխություններ էին կատարել, մասնավորապես Եղան Հարությունյանը եւ Արուն Պետրոսյանը հիմնական կազմ չէին, ինչով է պայմանավորված։ Հա, մեզ համար ուրեմն այս ֆուտբոլիստները շատ կարևոր ֆուտբոլիստներ են, բայց մենք այդ միտումնավոր էինք արել, որ երբ խաղեցին ուժեղացնենք Արցախում Գերանի հետ կապված եւ իհարկե այդ մեջտեղը համալրացնելու համար ծանին պատրաստել են, ընդհանրապես այդ էր խնդիրը։ Բացի դա Գոգիտան երկար ժամանակ չէր խաղացել, այս անգամ իրան հնարավորություն տվեցին, որպեսզի կարողանա իրան դրսևորի։ Իսկ մրցակից ինչ տպավորություն թողեց թիմը վերջին հորիզոնականում, ես դա արժանի այդ դերի ոչ։ Գիտեք ինչ, ես միշտ ասել եմ, շատ քիչ տարբերություն կա Հայաստանից մեզ թվեր ու մոտ մի քիչ հաջողացածում, այն թիմը կարծես հաղթում են։ Եթե թիմը տեսա ֆուտբոլի խաղում, մենք գիտենք, որ իրանք նախընտրում են երկրորդ փոխանցումները ֆուտբոլը, ու մենք պատրաստ էինք դրան, հա, մարդկանց փիլիսոփայությունը հետ, այնպես որ ուժեղ թիմը, ուժեղ խաղացին, ասենք թե մենք այնպես լիսը հաղթանակը դուք եք տեսեք, դժվարությամբ ծեր բերեցինք այս հաղթանակը։ Բարմերսոնի մարզավիճակից գո՞ղ եք։ Մարզավիճակը ինքը կանանց, գիտեք ինչ, այս մարդկանց մի քիչ ժամանակ է պետք էլին, այսինքն տեսնում ենք որակով ֆուտբոլիստը, բայց այս որակը պետք է ինքը կարողանա շատ ավելի օգտակար գործողություններ կատարել։ Հա, մարզավիճակը կանանց, ճիշտ է, ինքը միշտ մարզվել է, նորա եկել, զրոական վիճակից եկել, բայց այդ խաղացվածության հետ կապված խնդիրներ կա, այսինքն ժամանակ է պետք այդ մարդը, որ ինքը մերվի թմի, բայց լավ ֆուտբոլիստը կլինի։ Ջունիորն էպես է դեր լավ ֆուտբոլիստը, բայց արկա է իր օգուտը թիմը։ Այնպես որ պետք է խաղալի վրա ավելացնել, շատ ավելի պետք է կարողանանք կարճումիջի փոխանցումները ավելի անթերի կատարենք, պահել լինելու, որ մի հատ փոխանցումով հասարակ փոխանցումը սխալվում ենք ու ամբողջովին դիվազի պաշտպանության։ Մի քիչ չնայած դրանց վրա շատ ուշադրություն եմ դարձնում ու շատ եմ հարցում էլ, բայց երի եմ ասում, երևի ես իրանց լարվածությունները մի քիչ չէ ստացվում, ամեն դեպքում շնորհավորում եմ բոլորին։ Անաջողոտ հիմա կարող ենք վստահությամբ ասել, որ կանգնեսական հարավարությունը շատ նարդին անցանում է։ Հա, անցանում է, վստահությամբ որ շիման էլ չենք կարացինք, տեսնենք ոս կլի դարջ, տեսնենք, ամեն դեպքում շատ կարևոր էր եսի, հա, մենք պետք է ամեն ինչ անենք, որ ձեր ասացի նման են եսի անցալու մնի, որտեղ իրոք շատ դժվար է մեր թիմի համար, երբ որ պատասխաններն են ինչի պետք ունեցներ, ամեն դեպքում, դա աստված անցալու մնի։ Իսկ Արտակ Ալեքսյանը պատրաստ կլինի հաջորդ խաղին, թե դեռ ոչ։ Այդը այսօր հարցրեցի լավ վիճակը իրա, բայց այդ լավ լինելը դեռ պետք է մարզումների ժամանակ, ինքը նույն կերպ էլ լավ ասեց Շիրակի խաղին, բայց մտավ խորացրեց վնասվածքը։ Այսինքն մարզումը կանի, լավ կզգա, նոր կտեսնենք լավը, թե չէ, դրանից հետո մարզվելուց է որոշակի ժամանակ պետք է մարզվի, որ ֆորմի մեջ մտնի։ Ինքը, քանի որ երկար ժամանակ չէր մարզվել, զբող չէր անցել, դրա համար ու հետ չնախապատրաստական շրջանը ճիշտ չեն ասում, այդ մարդիկ այսպես վնասվածներն ու ընթացքը, որովհետև ինքը մեզ մենակ այդ խաղային զբորին միացավ, այն ժամանակ մենք իրան ոչ թե խաղացնում ենք, կամաց-կամաց պատրաստում էինք, ինչքան կարողանում էինք այդ կարճ ժամանակում, մարդը չի անցել, այդ բան, դրա համար վնասվածները պետք է անպայման լինի, այնպես որ տեսնենք պարապմունքներից կերևա։
Շնորհակալություն։ Խաղի մասին ինչ կասիք։ Հաղ չկար։ Խաղը 2-0 մրցավ։ Բայց չկար։